Բարև, մենք Թումոյում ենք եւ շարունակում ենք մեր մեդիագրագիտության հանդիպումները եւ շարունակում ենք նախորդ անգամվա թեման։ Թեման հիշացնեմ, որ օնլայն գնումների մասին էր, թե ինչպես անել, որպեսզի չխապտվել, հատկապես երբ որ տոներ են եւ տոների նախորեին տարբեր կիբերանցագործներ ստեղծում են տասնյակ, հարյուրավոր եւ նույնիսկ հազարավոր կայքեր, կեղծ խանութներ, որոնց միջոցով փորձում են մեզանից գումար կորզել։ Այդ գումարը կորզելու հիմնական միջոցը ուղղակի ձեզ ստիպել, որպեսզի դուք վճարեք մի ապրանքի համար, որը հետո կյանքում չեք ստանա, որտեղ իրենք չէին էլ պլանավորում ձեզ ուղարկել, բայց բացի դրանից իրենք ստանում են ձեր բանկային քարտի տվյալները, եթե դուք վճարում եք քարտով։ Եվ եթե ունեն բանկային քարտի տվյալները, իսկ դա դրա մասին մենք մի քիչ խոսել ենք, որն են դրանք, 16 նշանոց թիվն է բանկի քարտի վրայի, չէ՞։ Հետո թե մինչև երբ է վավեր, ամիսը եւ տարին, ձեր անուն, ազգանունը ճիշտ գրված եւ հակառակ կողմը, այդպես կոչված CVV կոդ է կոչվում, 3 կամ 4 թվանշան է, որը ամբողջությամբ վավերացնում է ձեր քարտը եւ թույլ է տալիս գնում կատարել։ Հիմա, եթե դուք հանցագործներին տալիս եք ձեր քարտը տվյալները, ինքը իրանք բացի նրանից, որ ձեր գումարն են կուլ տալիս այդ ապրանքի դիմաց, նաև կարող են վրայից գումար հանել կամ վճարում անել, ուրիշ բան առնել իրենց համար եւ այլ։ Ինչպես խուսափել նման վճարումներից։ Առաջին տարբերակը դա փորձեք օգտվել էլեկտրոնային վճարման համակարգերից, ամենատարածվածը դա PayPal-ն է։ Ինչով է PayPal-ը լավ։ Դուք իրան եք կցում քարտը, ինքը ձեր քարտից վճարում է, բայց խանութի տիրոջը ինքը ցույց չի տալիս ձեր քարտի տվյալները։ Այսինքն, եթե նույնիսկ դուք սխալվեք, վճարեք, երկրորդ անգամ ձեր քարտից գումար հանել չեն կարող։ Բայց ցավոք PayPal-ը մի քիչ բարդ է, բոլորը չեն կարողանում PayPal-ից օգտվել, շատ բարդ չի, բայց մեկը չեն օգտվում։ Դրա համար հիմնականում վճարումները կատարվում են բանկային քարտի միջոցով։ Ինչ անել, որպեսզի բանկային քարտի գումարը չտանեն։ Իհարկե, առաջինը մենք գալիս ենք նախորդ թեմաներին, որ ստուգում ենք խանութը, համոզվում ենք, որ ինքը նոր չի ստեղծվել, որ վրան ինչ-որ վայրենի զեղչեր չեն, 10-20 անգամ էժանացված չի ամեն ինչ, որ կեղծ չի բրենդի անունից ստեղծված, մի հատ Google-ում ենք, համոզվում ենք, թե արդյոք այդ խանութը բրենդի անունից է, թե հենց բրենդայինն է, որովհետև Google-ը մեզ դա կասի։ Բայց վերջում մեկ է, մենք կարող ենք սխալվենք։ Կարող է լինել դեպք, որ հանցագործները նենց իդեալական լավ կայք սարկած լինեն, որ մենք սխալվենք։ Բոլորի հետ կարող է լինել, կամ ուրիշ ձևով ինչ-որ մի մեր բանկային քարտի տվյալները հայտնում են իրենց մոտ։ Ոնց անել, որպեսզի գոնե նվազեցնել վնասը։ Ամենահեշտ տարբերակը այսօր հետևյալն է։ Պահել առանձին մի քարտ, որը դուք օգտագործեք միայն օնլայն գնումների համար։ Պլյուս դրան ակտիվացնել օնլայն բանկինգը, այսինքն այսօր բանկերը Հայաստանում թույլ են տալիս այնպես անել, որ դուք ձեր հեռախոսից հավելվածի միջոցով կարող եք գումարի տեղափոխություններ անել առանց գնալու բանկ րոպեների ընթացքում։ Ինչ եք անում, դուք այդ քարտի վրա գումար չեք պահում։ Երբ որ պետք է գնում անեք, գումարը վերցնում եք հիմնական հաշվից, գցում եք քարտի հաշվի վրա, գնումը կատարում եք, ավելցուկը մնում է, հետ եք տանում հետ։ Հետո էլի պետք է գնում անեք, բերում եք քարտի վրա, վճարում եք, ավելցուկը տանում եք հետ։ Եվ դա բերում է նրան, որ եթե նույնիսկ դուք ուշադիր եք եղել, ամեն ինչ արել եք, բայց մեկը հանցագործներին հաջողվել է ձեր քարտի տվյալները վերցնել, իրենք կգան, կփորձեն ձեր քարտից գումարը հանել եւ կտեսնեն, որ ոչինչ չկա քարտի վրա, որովհետեւ դուք գումարը վրայից հանել եք, դուք ձեր աշխարները չեք պահում այնտեղ, որտեղից առևտուր եք անում, հա։ Դա ցույլ տա ձեզ հնարավորինս գոնե նվազեցնել հնարավոր վնասը, բայց այնպես անենք, որ դրան գործը չհասնի էլ, նենց որ գալիս ենք այն ամենակարևոր սկզբունքին,
օնլայն գնումների, չոգևորվել, չշտապել եւ չի խանգարում նաեւ հարցնել ընկերներին, որովհետեւ խանութները ամենալավը վստահելին կարելի է իմանալ ընկերներից, որոնք արդեն օգտվել են։ Այսօր այսքանը կշարունակենք։